Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 65-ամյակի կապակցությամբ հանրապետության ողջ տարածքում վետերանների մեծ արման ու նրանց ավանդը գնահատելու նախաձեռնության բեր հանդես եկել Վարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ Գագիկ Զարուկյան բարեգործական հիմնադրամը։ Տոնին նվիրված ավանդական միջոցառումների շարքը մեկնարկել էր դեռ մայիսի 8-ին։ Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Զարուկյանն այդ օրը հանդիպել էր կուսակցության երիտասարդական թևի ներկայացուցիչների հետ, ովքեր 2 օր շարունակ ողջ հանրապետ տարածքում պետք է հայրենական մեծ պատերազմի կուսակցության անդամ 1000-ից ավելի վետերաններին հասցնեին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից սահմանված դրամական պարգևներն ու հատուկ այս տոնի կապակցությամբ թողարկված հոբելյանական կոնյակները։ Ողջունելով երիտասարդներին, Գագիկ Ծառուկյանը կոչ արեց ամենայն պատասխանատվությամբ վերաբերվել այս նախաձեռնությանը, հավուր պատշաճի մեծարել վետերաններին, քանի որ նրանք մեր անցյալն են, որոնց պետք է արժանին հատուցել։ Այսօր մենք բոլորս գիտենք, հավաքվել ենք որ մեր հայրենական պատերազմի մեծերին շնորհավորելու, ուշադրություն դարձնելու ամենակարևորը բոլորն էլ կարիք ունեն ուշադրության գնահատականի վերաբերմունքի, որ դա մենք միշտ պահում եւ պահպանում ենք։ Հայրենական մեծ պատերազմի մասնակիցներ արդեն գիտեք, տարեց մարդիկ են, մեր մեծերն են, որ արդեն լրանում է 65-ամյակը։ Իրենք իրենց արյան գնով ամեն ինչ արել են, որ մենք ձեռք ենք բերել հաղթանակ, խաղաղություն, եւ մայիս ամիսը միշտ եղել է մեր ժողովրդի համար հաղթանակի ամիս։ Եվ 1992 թվականին նույնպես, որ կարողացանք մայիսի 9-ին Շուշիի ազատագրումը, անկախացումը, որի մեր նպատակն է եղել, եւ դա իրոք շատ մեծ գին էր, բայց մենք դա կարողացանք անկախացնել եւ ազատագրել հազարավոր մեր հայրենիների արյան գնով, կյանքի գնով, որոնք ոչ մի բան չեն խնայել մեր այս ժողովրդի նպատակներ իրականացնելու համար։ Ես ուզում եմ, որ բոլորին մեր կուսակցության անունից շնորհավորեք, ցանկանակ իրենց առողջություն, իրանց երկար-երկար տարիների կյանք։ Հանդիպումից հետո երիտասարդները ստացան գումարով ծրարները, կոնյակով տոպրակներն ու տեղավորվելով միկրոավտոբուսների մեջ շարժվեցին հանրապետության բոլոր մարզերի ու քաղաքամար Երևանի վարչական բոլոր տարածքների ուղղությամբ։ Երիտասարդները նախաձեռնության շրջանակներում այցելելու էին անգամ ամենահեռավոր սահմանամերձ գյուղերն ու շրջանները, որտեղ թեկուզ մեկ վետերան կար։ Քաղաքամար Երևանի կենտրոն վարչական տարածքում Կողբացի փողոցի այս բարձրահարկում է բնակվում պատերազմի վետերան 86-ամյա Դերենիկ Սաֆարյանը, ում համար մեծ անակնկալ էր կուսակցության ներկայացուցիչների այցելությունը։ Սարուկյանը միշտ է ուշադրություն է դարձրել հոգատարությունը ցուցաբերել հայրենականի մեր մասնակիցներին, եւ ընդհանրապես նա լայն էսպես հասարակական նաեւ գործունեություն է ծավալել մեր հանրապետությունում։